Սամար, բնականաբար դժվար է խոսել Թոփալյան տոհմի մասին, քանի որ անձամբ ես կրում եմ այդ ազգանունը, Թոփալյան, Թոփալյան տաճատ պապիկս, որին չեմ տեսել ես, ծնված 1906 թվականին Սեբաստիայի Սվաս քաղաքում, եւ տատիկս աղավնին 1910 թվականին ծնված, նրանք երկուսն էլ Սեբաստիայից են, Սվաս քաղաքից, եւ տարբեր տոհմեր, բայց ունեն նույն ճակատագիրը, նույն դառը դժվարին ճակատագիրը, այսպես ասած, բարկա մազապուրց լինել, հենց նրանք հենց այդ տոհմից էին, որովհետև նրանց փրկվելու շնորհիվ է, որ այսօր ես այստեղ նստած եմ։ Պապիկիս պատմությունը ջարդի այդ դժվարին տարիներին, իր եղբայրը, որ տարիքով ավելի մեծ էր իրենից, աշխատում էր մի քրդի մոտ, ու եղբայրը խնդրում է իր տիրոջը քրդին, որպեսզի թույլ տա, որ պապիկս պատսպարվի իրենց գոմում, ու պապիկս 5-6 տարի շարունակ գոմից դուրս չի եկել, 5-6 տարի ապրել այդ խոտերի մեջ, թաքնված, ահասրտում, ու արդեն երբ, այսպես ասած, համեմատաբար խաղաղ իրավիճակ է ստեղծվում, ամերիկյան մի կազմակերպություն Հունաստանում բացում է ամերիկյան որբանոց և հավաքագրում են որբերի ու տեղափոխում Հունաստան։ Այդպես պապիկս փրկվում ու հայտնվում է Հունաստանում, որտեղ և ծանոթանում է նույն որբանոցում տատիկիս հետ։ Տատիկիս մայրը տատիկիս տվել է իր թուրք հարևանուհուն, որպես թուրք երեխա պահի, որպեսզի փրկվի։ Մի անգամ եկել այցելության, տատիկս ճանաչել է իր մորը ու լացելով փողոց է դուրս եկել, իսկ տատիկիս մայրը չի բնականաբար կանգնել, փախել է, որպեսզի գաղտնիքը չբացահայտվի։ Մի խոսքով ավելի ծանր հարցակումների հետևանքով որոշել է տատիկիս մայրիկը, որ եղբորը և տատիկիս փախցնի։ Այսպես նույն կերպ տատիկս ու եղբայրը նորից տեղափոխվում են Հունաստան, որբանոց, որտեղ արդեն ասացի, պապիկս էլ էր այնտեղ, արդեն մեծ տարիքում մի քանի տարի ապրելուց հետո սիրահարվում են, ամուսնանում են, վերադառնում են Հայաստան, ընտանիք ստեղծում, տուն կառուցում, ունենում 3 որդի, 1 դուստր։ Ես հիմա այդ տոհմի, այդ տարապանքներ ու չարչարանքներ տեսած մարդկանց շարունակողներից մեկն եմ ու հպարտությամբ կրում եմ իմ ազգանունը և կարծում եմ ցանկացածս, տեսնելով, նայելով դեպի ետ, պիտի ընկալի մի շատ կարևոր բան, որ մենք մեծ պատասխանատվություն ու պարտավորվածություն ունենք մեր տոհմի, մեր ազգանվան հետ։ Տատիկիս ասեղնագործությունը, որը մոտ 100 տարեկան է, ես, այսպես ասած, որպես սրբություն պահում եմ ու կարծում եմ, մեծ ուժ ու էներգիա է տալիս ինձ։